Պարոն Պեպանյան, թեև քաղաքական ուժերը շարունակում են խոսել այն մասին, որ երկրին նոր այսպես զիջումներ են սպասվում, իշխանությունները նոր զիջումների են գնալու, վտանգավոր հանգրվանում ենք, բայց մենք չենք տեսնում արդյունավետ պայքար, սա ինչով է պայմանավորում, ինչու լայն հասարակությունը փողոց դուրս չի գալիս։ Ես վտանգներից չեմ խոսա, որովհետև շատերն են հիմա դրանից խոսում։ Ես այսպիսի տեսակետ կասեմ, որ քչերն են արտահայտում։ Դժբախտությունը այն է, որ մենք երրորդ հանրապետության տարիներին այդպես էլ չունեցանք այն գիտակցումը, որ հարկավոր է պետություն կառուցել իր որոշակի ֆունկցիաներով։ Մենք այդ բացթողումը արել ենք եւ այսօր ունենք մի իրավիճակ, որ Հայաստանում դիմադրողունակ գրեթե ոչինչ մենք չունենք արտաքին նկարտումներին։ Չկա ոչ նորմալ իշխանություն, ոչ քաղաքական դաշտ, ոչ հասարակական դաշտ, ոչ որոշակի կազմակերպվածություն, ցրված շահված իրավիճակ։ Մենք ոչինչ չունենք եւ եթե այսպես մնա, ապա մեզ հետ ինչպես կուզեն, այնպես էլ կվարվի։ Այս խնդիրը կա։ Ինչու հասարակությունը չի ակտիվանում։ Նախ մենք ունեցել ենք խեղաթյուրված պատկերացում մեր ժողովրդի մասին, միշտ մտածել ենք, որ ինքը ամբողջ հատկանիշներով լավն է, իշխանություններն են վատը։ Եվ հիմա հանկարծ պարզվում է, որ կա մի ահռելի հատված, որ ազգի և պետության բավարար զգացողություն չունի, մենք ընկնում ենք շոկի մեջ։ Միջդեռ դա դժվար չէր տեսնել, անձամբ ես 25 տարի ահազանգում էի, նույնիսկ այդ խնդրը լուծելու տարբերակ էի ասում, բայց մարդիկ չէին ընկալում իրականությունը եւ եկանք ասանք այստեղ։ Մեկը սա, որ ասենք ոչ բոլորն են, որ ունեն հայրենիքի եւ ազգի բավարար զգացողություն, մի ահռելի հատված։ Ժողովուրդը ինքը օրակարգ չի թելադրում քաղաքական ուժերին։ Ժողովուրդը չի օրակարգ թելադրում, ժողովուրդը ամեն մարդը, ամեն մեկ իր գործով է, էլիտան է թելադրում, էլիտան է վերլուծում, պարզում վտանգները, լուծումները եւ ասենք ինքն է ժողովրդին ինչ որ ուղի ցույց տալիս։ Այ հարցային է, որ այստեղ մենք չունենք էլիտա բարի բունի իմաստով, որը այս իրավիճակը կմբռներ, կհասկանար եւ սրան համարժեք ինչ որ լուծում կառաջարկեր, դա չունենք, դա էլ պատմական խոր պատճառներ ունի, մոտ 1000 տարի հարկավոր է հետ գնանք, չենք ունեցել։ Ես բաց է պիտի փորձի լրացվի։ Հաջորդ ինչու է ժողովրդը այս թմրած վիճակում, ինքը նախ շատերը հիմա շոկի մեջ են, երբ որ տեսան, որ ժողովրդի մի ահռելի հատված չունի ազգի եւ հայերենի զգացողություն, իրենց ավելի կոշտ բարերով են ներկայացնում, բայց ես նման բան չեմ անում, մարդիկ մեղավոր չեն, որ այդպեսին են, եւ իրենք վհատվում են, նրանք ովքեր որ ասենք պատրաստ են որոշակի զողություն, իրենք վհատվում են, որ տեսնում են այս իրենք քիչ են վհատվում են։ Մեր ժողովուրդը երկու անգամ բացասական շոկային հարվածներ է ստացել, առաջինը 2018 թվականին, եւ ասենք միլիոնից ավելի մարդ մեծ հույսեր ունեն, որ ահա մենք ձերբազատվելու ենք անցյալի այդ ծանր բեռից, մեծ հույսեր ունեն եւ գահավիժեցին, ասենք տեսան, որ չի ստացվում, դա երբ որ մարդը ընկնում է նման շոկի մեջ, ապա ինքը ընկնում է հոգեբանական լուրջ խնդիրների մեջ ու դժվարանում է դուրս գալ, շատ դեպքում չեն կարողանում դուրս գալ։ Իսկ մի ամբողջ ժողովուրդ, հասկանում եք, միայն դա բավական էր, որպես այդ ժողովուրդ, ասենք երկար ժամանակ չկարողանար իրեն գտնել։ Դրան գումարեք նաև պատերազմի շոկը, երբ որ իրեն պատերազմի ժամանակ ասում են, դու քաղթում եք, հաջողություններ են ցույց տալի, տանկեր խփած եւ այլ, եւ մեկ էլ մի գիշերում պարզվում է դու կապիտուլյացիա եք ընդարկվել։ Երկրորդ շոկ, ինքը գնում ավելի խոր անդունդի մեջ եւ սпасելի էր, որ այս փորձությունները տարած ժողովուրդ արդեն ինքը բավական երկար ժամանակ ուշքի գալ չէր կարող։ Հիմա մենք այդ վիճակին ենք, հասկանում եք, իսկ մեր քաղաքական դաշտը պիտի այս ամենը հասկանար եւ սրան համարժեք ինչ որ քայլեր ձեռնարկեր եւ ոչ թե ամոթանք տար նրանց, ովքեր որ ասենք հիմա ինչ որ ընկճված են կամ չունեն ազգի հայրենիքի զգացողություն, պիտի գտնեին բալանին, որպեսզի կարողանային մարդկանց դուրս բերել ու նաև տանել ինքնակազմակերպման, որպեսզի որոշակի չափով դիմադրող ունակ լինենք։ Ցավոք սրտի մեր քաղաքական դաշտը այս խորությամբ չի նայում իրականությանը։ Այսինքն այս ընդդիմությունը չի կարող հաջողության հասնել։ Եթե շատ հերոուն նայեմ, ես միշտ ասել եմ, այս ընդդիմությունը լավագույն դեպքում կարող է շտապակության բրիգադի դեր կատարել։ Ենթադրենք մենք մի հարազատ ունենք, որը շատ վատ վիճակում է, մենք կանչում ենք շտապակություն, իրենք չեն ապաքինում, բայց իրենք կարող են որոշ սրսկում անել, մեքենայով տանել, ճանապարհին ինչ որ ներարկումներ անել, որոշակի սիստեմ միացնել, որպեսզի չխորանա հիվանդությունը, այսպես տանեն մինչև մի հատ ուրիշ տեղ հիվանդանոց, որտեղ կան վորակյալ բժիշկներ։ Հասկանու, իրենք այդ որակյալ բժիշկը չեն, բայց կարող էին, եթե ասենք այն իշխանության, մի ինչ-որ ժամանակով թուլացնել անկումը, հիվանդության խորացումը, մինչև որ ասենք նոր էլիտա ի հայտ կգար եւ ասենք փորձեր ապաքինել։
իրենք սա կարող են անել, բայց ինչպես տեսնում եք, այստեղ էլ դժվարություններ կա, էլի գալիս է իրականությունը խորությամբ չճանաչելուց, ժողովրդին չճանաչելուց եւ անհրաժեշտ քայլերը անելու անկարողությունից։ Ամենայն դեպս վիրավորել մարդկանց, ովքեր որ չեն գալիս, առանց իմանալու թե ինչու չեն գալիս, ես դա ճիշտ չեմ համարում։ Պատճառը մեկը դա է։ Տպավորություն է, որ կարծես բոլորը սպասում են հերթական ընտրությունների կամ պատրաստվում են հերթական ընտրությունների, ուժերն են փորձում, որովհետև եթե Արցախը այս պահին փրկության կարիք ունի, Հայաստանն այս պահին ինչպես ձևակերպվում է փրկության կարիք ունի, ապա չպետք է ապաղել։ Ուզում եք 100 անգամ ընտրություն արեք, ուզում եք 1000 անգամ ընտրություն արեք, ոչ մի էական բան չի փոխվելու։ Ես դեռ անհիշելի ժամանակներից եմ ահազանգում, շատ լավ իմանալով ժողովրդի քաղաքական մտածողության մակարդակը, ահազանգում եմ, որ չի կարելի այդ մարդկանց տանել ընտրությունը եւ իրենց հարցնել աչքնակ թե ծաղկնակ։ Ընդհակառակը պիտի իհայտ գա այդ ասած էլիտան, որը չկա, ինքը հասկանա եւ մտածի տարբերակ, ինչպես ժողովրդին տանի ու երկիրը տանի ինչ որ ճանապարհները, որ նվազագույն կորուստներ ունենanak։ Եվ ասա բաց է, հասկանում եք, չկա էլիտան։ Դու պատկերացեք ունենanak մի հիվանդանոց, որտեղ բժիշկ չկա։ Ինչ է լինելու։ Մենք մեր Հայաստանի հիմա այդ վիճակին է։ Չկա այդ էլիտան, որը ես ահազանգն չեսնում եմ եւ փորձում եմ նպաստել դրա կայացմանը, որ խորությամբ հասկանա ինչումն է հարցը եւ տարբերակ գտնի ստեղծված իրավիճակից լուծում գտնի։ Երբ ընդդիմությունը ակտիվացել էր, հենց իրենց էին անվանում էլիտա։ Գիտեք, էլիտան, ասում էին էլիտան է փողոցում։ Էլիտան որոշումը իրականություն է։ Եթե էլիտան է փողոցում, ապա ինքը իրականությունը փոխում է անբեկանելիորեն, արմատական։ Իսկ որպեսզի կարողանան փոխեն ովքեր որ իրենց ասում են էլիտա, իրենք պետք է իրականություն շատ լավ հասկանան, պրոբլեմի ինչումն է եւ ինչպես կարելի է դա վերափոխել։ Հայաստանում այդ էլիտան չկա, չի եղել։ Ես ինչքան է ճանաչել եմ, որ մարդկանց ուշադրությունը հրավիրում այդ խնդիրների վրա, ինձ չի հաջողվել։ Իրանք ինձ ասում են, ոչ, դուք մենքա փոխում եք իրականությունը, մեր ժողովուրդը այդպեսին չէ, մենք ունենք խնդիրների լուծում։ Ինչ ցույց տվեց, որ չունեն։ Սա ձեր ասած ճանապարհը ժողովրդավար ճանապարհ է։ Ոչ։ Ժողովրդավար ճանապարհ չէ, այստեղ ապակինման խնդիր կա։ Հասարակության մտածողությունը պիտի փոխվի։ Այս մեր ժողովուրդը 1000 տարի բացի թողի վիճակում է եղել եւ ամեն մեկ իր գլուխը պահել է եւ ամեն մեկը ունի իր ճիշտը։ Հասկանում եք, նույնիսկ ամենավերջի հանցագործուն իր ճիշտ իր ընտանիքը պահելու համար ինչ-որ քայլերի է դիմում, բայց երբ որ հանրությունն ես նայում, այդ դեպքում ստացվում է իրենք իրենց վնասում են։ Դրա համար պետությունը չի զարգանում։ Եթե մարդը այսօրի հարցերը համարում է, որ լուծել է, ապահովված է, պարզում է, որ ոչ, քանի որ դու բանակ չես ստեղծել, դու սահման չես համարապնդել, պետական ինստիտուտ չես ստեղծել, մեկ էլ պարզում է ճշնամին գալիս է քո տուն, քո դղյակը մտնում մարդին։ Այս շատերը կորցրեցին, չէ՞։ Այս գիտակցումը չկա էլ եւ ոչ թե մի պիտի գնանք ժողովրդավարություն անենք, այլ նշածս մարդիկ, բժիշկները պիտի հայտ գան, այսպես ասենք, եւ ախտորոշեն, վելուծեն եւ մտածեն, իսկ ինչ անենք, որ դուրս գա։ Իսկ մեր ժողովուրդը այնպես չի, որ այս համատարած վատ լինի, իրենք շատ լավ հատկանիշներ են ունեն եւ այդ լավ հատկանիշների վրա հենվելով պիտի փորձարվի, ասենք, դուրս գա այս վիճակից։ Հիմա խոսվում է արդեն Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ, բանագնացների հանդիպումներ են տեղի ունեցել, ինչպես նաեւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման, ինչպես իրենք են ձևակերպում խաղաղության դարաշրջան բացելու մասին։ Կարճ ասեմ, մենք հիմա գտնվում ենք համարյա 100% արտաքին կառավարման ներքո, մենք ոչինչ չենք որոշում եւ որոշակի գլոբալ ուժեր այստեղ ինչ որ շահեր ունեն եւ այդ շահերը առաջ են տանում։ Մենք չունենք, մենք ունենք զրո դիմադրողականություն, դրա համար էլ եթե այսպես մնա, հնարավոր ամեն ինչ կորցնենք։ Իսկ եթե ահազանգը հնչեն եւ նաեւին շուտ մենք կարողանանք այդ կոնեն նախ էլիտան ձևավորենք, ինչ որ բան մենք կփրկենք կամ նվազագույն կորուստներով այս վիճակից դուրս կգանք։ Նկատի ունեք նաև գերտերությունների հետաքրքրությունը այս օրերին, հետախուզական ծառայությունների ղեկավարների այցը։ Այո, ասում եմ, այստեղ մենք ոչինչ չենք որոշում, այստեղ գերտերությունները որոշակի շահեր են ունեցել, տնտեսական, աշխարհակաղակական, միջբևեռային, եւ ասենք մենք հիմա դրա մեր վրայով գնում գալիս են իրենց նպատակներին հասնելու համար։ Մենք էլ չկանք այնքան, որ գոնե սա հասկանանք եւ մտածենք դա վեց դեպքում ինչ անենք, որ նվազագույն կորուստով դուրս գանք։ Սա է մեր խնդիրը։ Բայց հուսանք, որ այդ էլիտան հնարավորինս շուտ իրավիճակը կստիպի
Օրինակ երբ որ ես 5-10 տարի այսպիսի ելույթներ ասում էի, ոչ մեկ չէր ընկալում ինձ, իսկ հիմա ես կարող եմ չաս, ինչ որ ասեցի, մեզ մասը դու կարող ես համացանցում տեսնել իրավիճակի գնահատման, բայց դեռևս մարդիկ չեն հասել նրան, որ հասկանան լավ ինչու է այսպես մեր իրականությունը։ Կար հասարակ քաղաքական ուժերի մեջ էլիտա, սա է խնդիրը։ Ես այսինքն խորհրդանական, արտախորհրդանական ուժերի մեջ այդ էլիտան կա։ Ես վերել քաղաքաշարի վերջին եթերում ասել եմ, որ իրենք ի վիճակի չեն իրականությունը ըմբռնել, հասկանալ եւ այստեղից լուծում գտնել։ Ցավոք սրտի այդպես է։